Եկավ եւ բնակություն հաստատեց Սուրբ Հոգին Աստված եւ այստեղ միշտ դիբնակվի Սուրբ Վարդան Մամիկոնյանի հոգին եւ իր հետ 1036 վարդանանց նահատակած զորավարները, ովքեր այսօր ծոմ են պահել առավոտվանից, կարող են մեզ հետ մի քիչ անց խոստովանվել, որպեսզի պատարագի ընթացքին կարողանան Սուրբ հաղորդություն ստանան։ Աչքներդ լույս, բոլորիս աչքը լույս։
Thank you.
Հայաստանի Հանրապետության հարգարժան վարչապետ, գերաշնոր սրբազան հայր, պատվելի պետական այրեր, արժանապատիվ քահանաներ, այսօր այս հանդիսավոր օրը արևաշող ճարտարում, նույնքան արևաշող տրամադրությամբ շարունակում ենք տոնել հայկական գյուղերի զարգացման հիմնադրամի առաջին հինգամյա հոբելյանը. Եվ հոբելյանի գագաթնակետը հանդիսացավ այսօրվա հոյաշեն եկեղեցու Սուրբ Վարդանանց նորակառույց եկեղեցու Օծման պատմական արարողությունը, որին բախտ ունեցանք մասնակցելու. Եկեղեցին հայկական ծննդավայրն է հոգուս, եկեղեցին հայկական բարձր բերջն է հավատքին, իմ պապերու, որ հողեն զայն քար առ քար անեցին, եկեղեցին հայկական մեծ վարակույր մեբանված, որին ետև սկիհին մեջ կիչն է հենց ինքը աստված, հայկական եկեղեցին դարեր շարունակ եղել է մեր հավատի անմար ջահը, հայոց երկրի մշակույթի կրթության հոգևոր կենտրոնը, աշխարհասփյուռ հայության միավորող համախմբող ուժը, եկեղեցին հայկական շատ կարևոր հայապահպանման գործոն է Հայաստանում, Արցախում, ամբողջ աշխարհում։ Վերջերս շատացել է եկեղեցի կառուցողների թիվը,
Զաքար Վլադիմիր Ավաքյանը այն եզակիներից է, որ իր հինգամյա գործնեությամբ շահել է այդ սուրբ գործը կատարելու, վաստակել է այդ սուրբ գործը կատարելու իրավունքը։ Նա արժանի էր եկեղեցի կառուցելու։ Հայկական գյուղերի զարգացման հիմնադրամը զուտ շինարարությունների շարք չէ։ Նրա գործնեությունը կյանքի տարփողումն է պատերազմական Արցախում։ Հիմնադրամի գործնեությունը դա մարդկանց հավատի, լավատեսության, իրենց հողին տեր կանգնելու կամքի ամրապնդումն է։ Հիմնադրամի գործնեությունը դա անվերջանալի պատերազմի մեջ գտնվող Արցախի ապագա պաշտպանների հոգու և մարմնի կոփումն է, մարզումն է, որակյալ մարզումը։ Եվ վերջապես հիմնադրամի գործնեությունը արդեն 5 տարի է ապացուցում է, որ անկարելի ոչինչ չկա հայրենասիրության և աննկուն աշխատանքի առջև, եթե միանում են սերը, ցանկությունը և հնարավորությունը, բուրվարում է կյանքը, բացվում են բոլոր ճանապարհները, ծնվում է լույսը։ Եվ հիմնադրամի 5-ամյա հոբելյանին անկասկած խոսք ունի ասելու հնամյա ճարտարի նորորյա քաղաքի քաղաքապետը։ Խնդրեմ, եկեք լսենք քաղաքապետ Արթուր Աղաբեկյանին։ Արցախի Հանրապետության մեծարգով նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, գերաշնոր սրբազան հայ, պետական այրեր, հյուրեր, սիրելի ճարտարցիններ, մեր քաղաքի նորորյա պատմությունը հարուստ է բազմաթիվ իրադարձություններով, արցախյան գոյամարտ ու համաժողովրդական պորտքում, հերոսացում ու ազդազող պայքար, և այդ պայքարում առանց տարիքի ու սեռի սահմանափակումների հերոսամար, որի արդյունքում հայրենիքի անկախություն և ճշմարտական լծի թոթափում, նորանկախ Հայաստան ու ազատագրված Արցախ։ Հսկայական են մեր ձեռքբերումները, անկասելի է մեր ընթացքը դեպի նոր նվաճումներ ու ապագա։ Սիրելի հայրենակիցներ, ճարտարի զարգացման ու բարգավաճման գործում մեծ ավանդ ունի հայկական գյուղերի զարգացման հիմնադրամը, ու այսօր հիմնադրամի գործնեության 5-րդ տարին է։ Եկեք բոլորս միասին շնորհավորենք հայկական գյուղերի զարգացման հիմնադրամի 5-րդ տարեդարձի արդիվ, մաղթենք նորանոր հաջողություններ ու ցանկանանք, որ իրականություն դառնան հիմնադրամի կողմից նախագծված բոլոր ծրագրերը։ Այսօր սակայն ես ուզում եմ խոսք ասել մեր հոգևոր նվաճումների մասին, մեր քաղաքի նոր պատմության ամենանշանակալից իրադարձություններից մեկը թերևս ճարտարում եկեղեցու հիմնարկերքն է, որը կատարվեց 2014 թվականի սեպտեմբերին, իսկ այսօր տեղի է ունենում նրա բացումը։ Եկեղեցու նախագծման կառուցման գործում անուրանալի է ճարտարի զավակ մեզ բարերար ճարտարի պատվավոր քաղաքացի Վլադիմիր Ավաքյանի ավանդը, որի շնորհիվ կառուցվեցին ու վերանորոգվեցին մի շարք շինություններ, Ներսես Ավաքյանի անվան մանկապարտեզի շենքը, Մոնթե Մելքոնյանի անվան մարզահամալիրը, ճարտարի ռեստորանային համալիրը, հիվանդանոցի շենքի վերանորոգումը, համալրելով անհրաժեշտ գույքով, հյուրանոցը իր բոլոր հարմարություններով։ Ճարտարում սալապատվել է 55,000 քառակուսի մետր ճանապարհ, կառուցվում է բազմաբնակարանային շենք, թվարկել կարելի է շատ-շատ, ու դա բավական չէ, նա բնակիչներին ցանկացավ իր բարեգործությունը կատարել հոգևոր առումով։ Տեսնելով մեզ նվիրատու ճարտարի բարեկամ, ամենաբարերարության առաջնությունում մրցանակային տեղ գրաված Վլադիմիր Ավաքյանի օրինակը գտնում եմ, որ մարդ իր կյանքում պետք է ունենա երկու անուն, մեկը իր հետ տանելու, մյուսը ժողովրդին թողնելու։ Այո, երբեմն կաշառում են պատմաբանները, բայց ոչ պատմությունը, կեցե ժողովրդի հայ տեսակը, կեցե ձեր կատարածը, և թե ինչ մենց ավանդ ունի մանկահասակ հայկական գյուղերի զարգացման հիմնադրամը, դիտենք
տեսանյութը։ Այն ոլորտի տասնյակ բացառիկ օբյեկտները։ Նրան ճանաչում են եւ գարով հայորդի, ով ճակատագրի վերումով ծնվել եւ ամբողջ կյանքն ապրում է Ռուսաստանում։ Նրան ճանաչում են եւ Գազպրոմում, եւ Տրանսնավ։ Վլադիմիր Ավակյանը ժամանեց Ստեփանակերտ ու տեսավ գեղեցիկ առիթով զարդարված հրավառությամբ, համերգներով։ Չկար, Գյունե ճարտարի մանկապարտեզը համայնքապետարանով, Ադրամի եւ Արցախի կառավարության համատեղ ծրագրով։ Այս աշխարհում ապրելու եւ երջանիկ լինելու հազար ու մի ձև կա։ Բայց երանելի այն մարդը, որի արարքները երջանկացնում են ոչ միայն իրեն ու իր մերձավորներին, այլև իր ժողովրդին, իր հայրենիքին։ Արցախ աշխարհը գերհակեցված է հերոսներով։ Տասնյակ հրաշալի որդիներ իրենց արյունով են պաշտպանել Արցախի անկախությունն ու ազատությունը։ Մյուսները իրենց քրտնաջան աշխատանքով եւ մտավոր արգասաբեր դերբերումներով երջանկացրել են այս խողը։ Երրորդները բարեգործություն են անում, նվիրաբերումներ։ Այլ է Վլադիմիր Ավակյան բարերարի կերպարը, տեսակը։ Նա կարող էր նվիրաբերել ինչ-որ մի գումար իր հայրենի ճարտարին եւ հանգիստ խղճով ապրել ու հետևել, թե ինչ կանեն։ Սակայն նա այս ամենից առաջ բարեխիղճ եւ բարձրակարգ շինարար է, ինչպես տեսակ։ Նա ամեն ամիս թռչում էր Հայաստան Կրասնոդարից, հասնում ճարտար, որովհետեւ ինքներդ էլ հասկանում եք, Կրասնադորում նման շինարարություն անելը 1000 անգամ ավելի հեշտ է, 1000 անգամ ավելի քիչ աշխատատար եւ ավելի նվազ ժամկետներում կարող էր արվել։ Բայց այլ է նրա կոչումը։ Նա ուզում է ծաղկեցնել իր հողը եւ շատ անգամ տեխնիկա չկա, սարքավորումներ չկան, համապատասխան շինանյութ չկա, համապատասխան մասնագետներ չկան, բայց նա միշտ կարողանում էր գտնել ելքը։ Վլադիմիր Ավակյանը եւս հերոս է, արցախցիների հերոսը, շատերի հերոսը։ Նա նաեւ իմ հերոսն է, առաջին հերթին նրա համար, որ հենց հայացքը սևեռեց գյուղին, հայկական գյուղին։ Գյուղն է մեր ազգային նկարագիրը պահողը, գյուղն է հայի տեսակի դարբնոցը, մեր ավանդույթների, մեր սովորույթների պահողը։ Եվ սկսել գյուղական ճանապարհներից, սա իրոք մեծ հայտնագործություն է, որովհետև ճանապարհները Արցախի արյունատար երակներն են։ Առանց ճանապարհների ոչինչ չի կարող լինել, չկա կյանք, չկա անգամ պատերազմի հաջողություն։ Եկեք բոլորս ուշադիր լսենք հավերժության մեր ճամփորդին, Վլադիմիր Ավակյան, պրոսի вас на сцену и очень хотим слушать вашу речь. Значит, я очень рад вот тем дням вчера, сегодня. Вчера очень хороший праздник был, детский. Был марафон, 400-500 детей бежали. Потом были соревнования по 5 видам спорта. Парни молодые, от 12 лет, от 10 до 17, прекрасно выступали. Они уже успели за эти 2 года в этих спортзалах получить навыки, мастерство. Это мастерство будет продолжаться. Когда ты видишь, что вот то, что ты вкладываешь, дают такие результаты, ты можешь полностью все выложить в себя, потому что это самые хорошие вклады. Я хочу пожелать карабахцам всем, шартарцам, чтобы преобразования, которые вот последние 5 лет были в Чартаре, чтобы они распространились на весь Карабах и на всю Армению. Поэтому я хочу сейчас чисто символически подарить мастерок вот этот, который хотел бы, чтобы он 24 часа в сутки работал, подарить Николу Ваваевичу и подарить икону Николая Чудотворца, чтобы он сотворил чудо, придя на эту власть, на эту должность. Шантар благословляет вас, я думаю, что результат будет. Вот этот мастерок, что-то не было.